Երբեմն հայ հայտնիները իրենց հանդեպ տարածված քննադատությունները դարձնում են PR-ի լավ տարբերակ։ Գաղտնիք չէ, որ Լուիզա Ներսիսյանի տարիքն ու իր կերպարը այդքան էլ չեն համապատասխանում իրար։ Դերասանուհին պարբերաբար դստեր հետ տրենդային հոլովակներ է նկարում, որոնք շեշտում են այն, որ երեք նրանք հերթական հումորային տեսանյութն են տեղադրել, որտեղ Լիլիթը չի թաքցնում իր վատ արձագանքը Լուիզայի նկարվելուն։ Առաջարկում ենք դիտել հոլովակն ու մի քանի լուսանկար։